Myslíte, vlkanou vážem byla nějaká poprašená gotu. Už nevím, jak to se chci nerevolat věcí, než ta cirka věcí. A půjdem a teraz nic je to. Pán Kacac, Igravičák vo Vestercu je zimla týžedom. Tráň se to věre lucom, je vám pánská. Dá se nekom, jednu džocarom je vědzeme. Որպեսի բանակի մարտնակությունը ել ավելի բարձրացի։ Ապարելյան պատերազմը բանակի համար մեծ դասեր, մեծ փորձառություններ, հակառակորդի հավանական գործողությունները, հակառակորդի նոր սպառազինության կիրառումը և դրանց դիմակայման ու դիմակայելու համար համապատասխան միջոցառումը ձեռնարկելու։ Այս երկու տարիների ընթացքում բավականին մեծ աշխատանք է կատարվել, այն խնդիրները, որը առաջ է եկել ապարելյան պատերազմի համար, կարող եմ ասել փաստել, որ դրանց վերաբերյալ, բոլորի վերաբերյալ համապատասխան միջոցառումներ ձեռնարկված է և հակառակորդը այլևս այդպիսին, որպես ռազմական գործողություն, ի վիճակի չի իրականացնել, բայց դա չի նշանակում, որ դա բավարար է։ Բանակը պատերազմին այնպիսի մի երևույթ է, որ անընդհատ նոր ձևեր և մեթոդներ է փնտրում հակառակորդի հանդեպ գերակայություն ձեռքբերելու համար, և մենք աշխատանքներ ներկայացնում ենք հետևողությամբ։ Պարոն Հակոբյան, դուք կրկին կարծում եք, որ ԼԼԹՓ-ն հետ բերելու անհրաժեշտություն չկա։ Հարց չհասկացա։ Դուք կարծում եք, որ ԼԼԹՓ-ն հետ բերելու անհրաժեշտություն չկա, մի անգամ այդպիսի հայտարարություն արել եք։ Ես այդպիսի հայտարարություն չեմ արել, եթե իմ խոսքը մեկ բերեք, ես պատասխան։ Իսկ երբ ենք հետ բերելու, պարոն Հակոբյան։ Ինչ։ Երբ ենք այդ բարձրունքը հետ բերելու։ Երբ դրան անհրաժեշտություն է։ Այսինքն իմ անհրաժեշտություն չկա։ Երբ դրա վերաբերյալ անհրաժեշտ լինի համապատասխան գործողությունը կատարվի։ Բայց ինչու, այսինքն կարող ենք ելնելով այն մեկնաբանությունից, որ շատերը նույնիսկ իշխող հանրապետական կուսակցությունից, նույնիսկ Մանվել Գրիգորյանը կարծեմ մի անգամ ասաց, որ դրանք այդքան էլ պիտանի կարևոր տարածքներ չեն, ելնելով այդ հայտարարությունից կարող ենք ասել, որ չեք էլ ուղղակի մտածում այն հետ բերելու մասին, որովհետև շատ խոսեց, որ դրանք կարևոր տարածքներ չեն և շատ հեշտությամբ հաշտվեցին 100 հեկտար կորստի հետ։ Նախ ուզում եմ ձեր հարցը միշտ կորեկտ ձևակերպեք։ Բայց ես հետբերեցի այդպիսի ձևակերպումները։ Հայրենիքը հանրապետական կուսակցությանը չէ, հայրենիքը հայ ժողովրդինն է և հայ ժողովուրդն է որոշելու։ Հայ ժողովուրդը չի համարել անկարևոր, հանրապետական իշխանության ներկայացուցիչներն են համարել անկարևոր ոչ պիտանի տարածքներ։ Ներողություն, ոչ ռազմավարական, ասել են ռազմավարական նշանակություն չունեցող, ու հիմա ԼԼԹՓ-ն, բարձրադիր ԼԼԹՓ-ն, ռազմավարական նշանակություն ունեցող էր, թե ոչ, և եթե չունեցող էր, ապա ինչու էին այդքան զինվորներ ընտեղ, ու ինչու են զոհվեցին ԼԼԹՓ-ի համարի վերջում։ Դուք եղել եք ԼԼԹՓ-ի։ Այո։ Տեսել եք այդ բարձը։ Այո։ Եվ ինչ, որոշել եք, որ դա ռազմավարական նշանակություն ունի։ Ես ռազմական գործիչ չեմ, դուք ասեք, ռազմավարական նշանակություն ունի։ Իհարկե ոչ։ Իսկ ինչքան նման ոչ ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներ ունենք, որոնք կարող ենք այդպես հեշտությամբ զիջել։ Դա ձեր գնահատման առարկա չի և նպատակահարմար չեմ գտնում ձեզ այդպիսի գնահատականն է տալ, որ տարածքները ռազմավարական և որը ոչ։ Պարոն Հակոբյան, ասում եք դասեր են քաղել ապրիլյան պատերազմից հետո, բայց բանակում թալանը չի դատարում, բավական ոչ վաղ այսպես անցյալում հայտարարություն տարածեց դատախազությունը, որ 40 միլիոնի դեղորայք ու բան է, կոռուպցիոն գործարքները չեն վերջանում, ինչ դասեր են քաղել, երբ լվացքի մեքենա ենք ուղարկում, բանակ տուֆ ենք ուղարկում, անվատողեր ենք ուղարկում, ինչ հետևություններ ենք առել սրանից ի վերջո։ Ասեմ, որ ձեր հարցը ոչ կորեկտ է և նպատակահարմար չեմ գտնում պատասխանել, բայց բոլոր դեպքերում քեզ բավարարելու համար պատասխանել, որ բանակը որևէ բանի կարիք չունի։ Իսկ ինչու են մարդկանցից պահանջում բան։ Որևէ բանի կարիք չունի, որպեսզի դու այդպիսի հարց տաս։ Բանակը ամեն ինչով ապահովված է և մեր քաղաքացին, եթե որևէ մեկը որոշել է ինչ-որ բանով օգնել բանակին, բանակը ոչ թե դրան կարիք ունի անհրաժեշտը, որ ձեր չի կարողանում ապահովել, ընդհանրապես այդ քաղաքացու կամ։ Պարոն Հակոբյան, բայց քաղաքացու բանակում բանակը։
Ես իրավապաշտպան չեմ, որ պես այդպեսի գնահատակ։ Պարոն Հակոբյան, բայց պաշտպանության նախարարի մակարդակով Facebook-ում կարծես թե դրամահավաքություն էր սկսվել հենց վիրավորված զինծառայողի համար։ Այդ դեպքում ինչու բանակը հենց իր զինծառայողի հարցերը չի փորձում լուծել, որ նշվում ոչ մի կարիք չունի։ Որովհետև դուք մինչև հարց տալը գոնե պիտի ուսումնասիրեք պաշտպանության նախարարի նախաձեռնած այդ ապահովագրական գումարները հավաքագրում ինչ նպատակների համար է, հետո ինչի համար հավաքագրում և որտեղ է ծախսում, որը բոլորի համար պարզ և հասանելի է։ Եթե դուք գոնե մինչև հարց տալ ընթերցեք, այդ հարց չեք։ Յոթնամյա ծրագրից մի փոքր կխոսեք, կմանրամասնեք յոթնամյա ծրագրի մասին, պարոն։ Իհարկե, ոչ։ Պարոն Հակոբյան, Վիգեն Սարգսյանը Հայկազ Բաղմանյանին հայ հորդորելով, որ աշխատանքից ազատվելու դիմում գրի, գրելու պատճառով լրագրողներին մեկնաբանեց, որ լավ չի աշխատում, դրա համար էլ հորդորել է, որ դիմում գրի, բայց դրանից մեկ տարի կարծեմ չի անցել և նա հապկումը պաշտոն ստացավ, սա ինչպես կմեկնաբանեք։ Ես վերադասի որոշումները չեմ եք։ Պարոն Հակոբյան, վերջի շրջանի ձերբակալություններին նախկին պաշտոնյաներ հենց թե ԲՆ-ում աշխատած կոռուպցիոն բացահայտումներ եղան թե ձերբակալության կողմից, թե հատուկնչական ծառայության կողմից, սա ինչի հետևանքն է, որ նման բացահայտումներ եղան, թերևս վերջին մեկ ամսվա ընթացքում մի քանի նման փոքր դեպքեր բացահայտվեցին։ Եթե նշեք վերջին մի քանի ամսում մի քանի դեպքեր, պատասխանեմ, բայց ընդհանրացված պատասխանեմ, սա մի բան նշանակում, որ բանակը պայքարում է անօրինականությունների դեմ, որը դեպքը բանակում։ Ալիևը հողորտում է Երևանը գրավելու մասնագիտությունների նախաշեմին, հա, ինչ է կարծում հայկական զինվաճուժերն այժմ պատրաստ են դիմակայելու հակառակորդի նմանատիպ գործողությունների։ Ալևը ամեն ինչ կարա մտածի և ցանկանա, բայց դա երբեք իրականություն չի դառնա։ Պաշտպանության նախարարությունը այցելել զոհերի ծնողների, հետաքրքրվել դրանց խնդիրներով կամ այն երեխաներով, որոնք հաշմանդամ դարձան և աշխատանքի սովորելու և այլ հարցերի կարիք ունեն։ Քանի անգամ եք նրանց այցելել, փորձել հանդիպել, վերջերս էլ մամուլում եղան հրապարակումներ, որ ծնողներից մեկն ասել էր նույնիսկ կանանց ծնողներին և այլին վերաբերմունքի ցուցաբերեցին։ Բացի դա, խոսեք նաև ձեր վերաբերմունքի մասին, իշխանության։ Չեմ կարա այդպեսի կոնկրետ ասել, քանի որ հետ, բայց այն, որ մեր զոհված զինծառայողները և հաշմանդամները զինվաճուժերի պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնը, կարող եմ փաստել։ Ինչով են ուշադրության կենտրոնը։ Ես գիտեմ մարդկանց, որոնք ինքնուրույն գնացել են իրենց կրթության, աշխատանքի հարցեր են լուծել, ինքնուրույն փորձում են գոյատևման հարցեր լուծեն և բացարձակապես որևէ մեկի դուք հազդուք չի այցելություն չի եղել։ Ուրֆանյանի դուք հայտարարեք, որ դուք բոլորին այցելել եք։ Քիչ առաջ Որդու Շիրմաքարի արչև ասաց, որ ինքը սպասում էր, որ Որդուն պիտի ազգային հերոսի կոչում տա։ Ինչու ուստաժանվում ես ձեր կարծիքով Ուրֆանյանը չի գնահատվել, սա նրա մոր մտահոգություններն են, ես փոխանցում և նաև ցանկությունը։ Ցանկությունը եւ ընդունելի է, բայց կարծում եմ կա կարգ ազգային հերոսի շնորհման համար, և այդպես այդ կարգի շնորհում ազգային հերոսի կոչում։